Հայկական երկրորդ հեռուստաալիք, Արփինե Թամրազյան, հարցս երկու նախարարին էլ, առաջինը Էստոնիայի արտաքին գերատեսչության ղեկավարին, պարոն նախարար, ինչ կարծիք ունեք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության գործընթացի վերաբերյալ, հատկապես երբ կան հումանիտար հարցեր, որոնք լուծված չեն, Բաքվի բանտերում դեռևս հայեր են պահվում, հնարավոր է հաստատել ամուր խաղաղություն, երբ այդ հարցերը լուծված չեն, եւ պարոն Միրզոյան, այս առումով ունենք նորություն, հատկապես երբ Կարմիր խաչի գրասենյակը փակվել է Բաքվում, Ադրբեջանում եւ մեր հայրենակիցների առնչությամբ կոշտ եւ շատ ծանր մեղադրանքներով թե շրջանառվում։ Դե գիտեք, այս հարցում մեր դիրքորոշումը մշտապես նույնն է։ Մենք կարծում ենք, որ խաղաղությունը, որը որ հաստատված է, իհարկե հետագա ինստիտուցիոնալացման կարիք ունի ակնհայտորեն։ Խաղաղությունը կա, մենք դրա պտուղները վայելում ենք, եւ միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ այս խաղաղությունը նոր է, պետք խնամքի կարիք ունի, հոգատարության կարիք ունի, կան բազմաթիվ հարցեր, որոնք լուծվել են, ընդհուպ մինչև Ադրբեջանի տարածքով հայկական բեռների, Հայաստան նախատեսված բեռների ուրեմն տարանցումը կամ նույն երկկողմ առևտուրը, որ արդեն կա եւ որը կարծում ենք, որ կզարգանա, ցավոք սրտի եւ հասկանալիորեն բոլոր հարցերը չէ, որ լուծված են, եւ ձեր նշածը իհարկե այդ հարցերից ամենազգայունն է թերևս մեր հասարակության համար։ Այո, ցավոք սրտի դեռ Բաքվում կան գերիներ, կան պահվող անձինք եւ կարծում ենք մեր դիրքորոշումը նույնն է, այսինքն օր առաջ այս մարդիկ պետք է ազատ արձակվեն եւ մենք վստահ ենք, որ նրանց ազատ արձակումը կգա միայն ամրապնդելու հաստատված խաղաղությունը։ Մենք շարունակում ենք մեր երկխոսությունը Ադրբեջանի հետ այս թեմայով, անշուշտ սա մեր օրակարգի ամենաառաջնային հարցերից մեկն է։ Մենք շարունակում ենք այս մասին խոսել նաև միջազգային գործընկերների հետ, այո, ինչպես նկատեցիք, Կարմիր խաչի գործունեության ուրեմն ավարտը Ադրբեջանում էլ ավելի է բարդացրել իրավիճակը այս առումով, այսինքն համաձայնվում ենք, որ խնդիրը կա եւ շարունակում ենք մեր ջանքերը այդ ուղղությամբ։ Նորություն չկա, այս այն հարցն է, որ երբ որ նորություն ա լինում, անմիջապես ամբողջ հասարակությունը իմանում է, նորությունը միակ է այստեղ կարա լինի, նոր խմբի ուրեմն ազատ արձակում։